Խոսենք դա այսօր ինչը ասել, ու հետո խոսենք մեր անելիքներից, որովհետև այստեղ հավաքված մարդկանց համար էլ երույթների կարիք չկա, բայց մենք դիմում ենք այն մարդկանց, որոնք դեռ այստեղ չեն, բայց վաղը ուշ լինելու են. Ուրեմն դա այսօր ինչը ասում, ասում է, որ ինքը ձախող էր մեր ամբողջ արտաքին քաղաքականությունը. Ասում է, որ հանձնել է Արցախը, ասում է, որ նենց արել, որ մենք միայնակ մնանք Թուրքիի ու Ադրբեջանցու դիմաց, ինչպես 44-օրյայի ժամանակ նույնիսկ Վրաստանն ու Իրանն էին փակել մեր համար օդային տարածքը. Հետո ասում է, որ ինքը քանդել է մեր բանակը, մեր փառապանց գեներալներին նստացրել է բերդեր, ու հետո համարձակվում է ասի, որ ստեղ կային այդ հայրենասերները, բայց մեր երկրի անկախությանը վնասելու են. Ինքը հերթական անգամ անում է սև ու սպիտակի բաժանում, ինքը հերթական անգամ, երբ որ Թուրքի հետ դավադիր պատերազմով երկիրը հանձնել փորձի, մեղքը փորձում է գցել ստեղ կանգնած մարդկանց վրա. Ուրեմն լսիր ուշադիր, մեր շարժումը ունի մի հովանավոր, այդ հովանավորը հայրենասեր հայնա, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ու ցանկացած մարդ, ով կասկածի տակ կդնի Հայաստանի անկախությունը ու ինքնիշխանությունը, իմ անձնական թշնամինն է, Նիկոլ, դու իմ անձնական թշնամին ես! Մենք արդեն մի քանի տարի է խոսում ենք նրա մասին, ինչ տեղի ունեցավ մի քանի օր առաջ. Ու դու հիմա էթնիկ զտման մեղքը փորձում ես բարդել որևէ մեկի վրա, հիմիկվանից ֆիքսենք, որ եթե մենք հաջողության չհասնենք, էթնիկ զտման վտանգը կախվելու է Սյունիքի, Գեղարքունիքի ու ամբողջ Հայաստանի վրա! Այս պահին թուրքական մամուլը արդեն իսկ սկսել է պատրաստությունները այսպես կոչված, իրենց այդպես անվանած միջանցքը ուժով բացելու համար. Ու այստեղ կանգնած մարդիկ գիտեն, որ այս շենքում նստողը ունակա պայմանավորված դավադիր պատերազմի, դրանում կասկածող կա՞։ Սիրելիներս, կա գոնե մի մարդ, որ այսքան պարտությունից, այսքան զոհից հետո պատրաստա, որ օրինակ անկլավների հարցը կամ հիմիկվա անվտանգային խնդիրները, մեր պաշտպանության խնդիրները շարունակի վստահել սրան, ժողովուրդ ջան, հիմա անելիքներից, սա հեշտ չի գնալու, ամեն ինչը անելու, ամեն ինչ, ինքը կամովի հրաժարական տվողը չի, բայց իրա ուզելը հեչ կարևոր չի, որովհետև դա ուզում է հայ ազգը, ու ինքը ուզի, չուզի գնալու է! Դրա համար կա մի ճանապարհ, ստիպել իրա ֆրակցիային, որ իրագործի հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, որովհետև մեր ազգային փոքրամասնությունների եղբայրները նույնպես այստեղ են, ստիպի, որ իրեն հեռացնենք!
Հետևաբար մեր ու անկախ հզոր Հայաստանի միջև որպես խոչընդոտ կանգնած են այն պատգամավորները, որոնք համաձայն չեն հեռացնել Փաշինյանին. Սիրելի քաղաքացիներ, համացանցում կան այդ պատգամավորների հեռախոսահամարները. Հլը ոչ հեռախոսազանգով, սկսած այս պահից, խնդրում եմ զանգեք ու ասեք, թե Նիկոլի մասին ժողովուրդը ինչ է մտածում, նորից եմ ասում, հլը ոչ հեռախոսազանգով. Մեր անելիքների վաղվա հստակ գործողությունների մասին կասեն գործընկերներս։ Վերջում ես կուզենամ դիմել մեր այն եղբայրներին ու քույրերին, որոնք այստեղ դեռ չեն։ Ժողովուրդ ջան, եթե մեր այս շարժումը ձախողի, դրա համար պատասխանատվություն կրելու ենք բոլորս։ Դրա համար պատասխան ենք տալու բոլորս, դրա համար երկիր ունենալու միակ տարբերակը պայքարին միանալն է։ Ու առհասարակ, սուքը հավերժը, երբ չկա պայքար, իսկ այստեղ պայքարից վախեցող չկա, պայքար, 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 պայքար,